Գևորգ Ղարիբի Պետրոսյան ծնվել է 1990 թվականին Երևանում, 16 տարեկանում արդեն Երևանի պետական համալսարանի իրավագիտության ֆակուլտետի ուսանող էր։ 2020 թվականի պատերազմի օրերին մեկնել է Արցախ որպես կամավոր։ Մասնակցել է մի շարք մարտական գործողությունների, եղել է Արագ արձագանքման վաշտի դասակի հրամանատար։ Վերջին մարտը մղել է Շուշիի մատույցներում նոյեմբերի 4-ին։ 24 հոգանոց ջոկատով կռվել է թշնամու մեծաթիվ դիվերսիոն խմբի դեմ և զոհվել հանուն հայրենիքի։